Սեր Սարգսյանը իր անձնական շահերից ելնելով ընդցած տվեց Ամոսարին եւ այն փոխանցեց Նիկոլ Փաշինյանին։ Ամոսարի գործելու դեպքում մենք ունենում ենք նաեւ չափազանց ռազմական տեսակետից մի փոքրելի օբյեկտ եւ ահաբեկիչների համար շատ գայթակղիչ օբյեկտ, սա բացարձակ ազգատար եւ հակապետական պայքար է, որը ծրագրված տարվում է Նիկոլ Փաշինյանի կողմից։ Այսօր, երբ որ մեր երկրի շուրջ ազերթուրքական ռազմական ուժերը ամբողջովին պատել են եւ պատրաստվում են հարձակման, տեսեք ինչով է զբաղված Նիկոլ Փաշինյանը եւ սորոսական թափոնը։ Նիկոլ Փաշինյան, դուք մերժիր Սերժին Կարգախոսով դարձակ վարչապետ, որտեղ է ձեր մերժված Սերժը։ Բարիօր, սիրելի հայրենակիցներ, այսօրվա իմ ելույթը համարեք վերջի ժամանակների իմ ունեցած ձեզ հետ հանդիպումներից ամենակարևոր ագույններից մեկը։ Հայաստանի շուրջ օղակը սեղմում է ազերթուրքական ուժերի կողմից եւ նրանց ռազմատեխնիկան հավասարաչափ բաշխվում է Հայաստանի ամբողջ շրջանագծով սահմանային։ Ներառյալ Նախիջևանը հսկայական քանակությամբ ահաբեկչական բարձր պրոֆեսիոնալիզմ ունեցող խմբեր Էրդողանը տեղափոխեց Նախիջևան եւ նաեւ ադրբեջանական հայկական սահմանի երկայնքով տեղավորեց։ Մենք աշխատում ենք Եվրոպայի հայկական միությունների ֆորումը եւ այլ կազմակերպություններ ռուսական եւ ամերիկյան կազմակերպությունների հետ, հայկական կազմակերպությունների հետ ձեռձերտված, որպեսզի կարողանանք դեմոկրավել արհավիրքին։ Արհավիրքին պետք է դիմագրավել եւ դիվանագիտական ուղով, որը չափազանց կարեւոր է եւ էական, եւ նաեւ կոնկրետ, եթե անհրաժեշտ եղավ ռազմական օգնություն ցուցաբերել, ապա պատրաստենք մեր ստրատեգիական գործընկերներին ժամանակին ռազմական օգնություն ցուցաբերելու։ Հավատացեք, վիճակը օրհասական է։ Եվ երբ հետևում ենք ինչ է կատարվում Հայաստանի ներքին քաղաքական կյանքում քայլող խմբակցությունների կողմից, տեսնում ենք, որ արվում է ամեն ինչ ոչ էական խնդիրներ այս պահին քննարկելու, եւ հատկապես հակահայկական մի շարք գործառույթներ ավարտին հասցնելու ուղղությամբ։ Այսինքն սա բացարձակ ազգատար եւ հակապետական պայքար է, որը ծրագրված տարվում է Նիկոլ Փաշինյանի կողմից։ Դրա գագաթը, ես կարող եմ ասել, ամուսարի հետ կապված խնդիրն է, որը չգիտես ինչ է հիմա, հենց այսօր նրանք ուզում են ավարտին հասցնել։ Ես ձեզ, ինչ ամուսարի շուրջ մի քանի գիտական մտքեր հավաքելը, ներկայացնեմ, որ մասնագիտությամբ ես, գիտեք, ֆիզիկոս եմ, իմ տեխնոցական թեզը 1983-ին ես պաշտպանել եմ Հայաստանի մթնոլորտի աղտոտության պոտենցիալը, այս բացառիկ նորոշ գաղափարը ներկայացնելու եւ էկոլոգիական գիտության մեջ մթնոլորտի աղտոտության մեջ առաջին անգամ ես սահմանել եմ մթնոլորտի աղտոտության պոտենցիալի շուրջ այդ գաղափարը։ Այնուհետև 1990-93 թվականին ես տեղափոխվել եմ, սովորել եմ դոկտորանտուրայում, նո աշխատել եմ Հայաստանի գեոէկոլոգիական խնդիրները դոկտորական թեզի շուրջ։ Իմ տեխնացական եւ դոկտորական դիսերտացիաները ներկայացվել է Լենինգրադի, այսօր Պետերբուրգի գիդրոմետեորոլոգիական ինստիտուտ։ 3 տարի 1981-83 թվականին ես ապրել եմ Պետերբուրգում եւ ավարտել եմ իմ առաջին դիսերտացիան, Եվրոպայում կոչվում է առաջին դոկտորական դիսերտացիա։ Իսկ երկրորդը արդեն ասեցի 90-93 թվականին։ Այսինքն
Հայաստանի ամենաառաջի էկոլոգիայի գծով մասնակիցներից եմ եղել, սկսել եմ Հայաստանում էկոլոգիական շարժումը։ Լրիվ ինձ իրավունք եմ վերապահում ամուսարի մասին իմ ասած կարծիքները ձեզ ներկայացնել որպես որոշ ոլորտների բավականին հայտնի մասնակիցը։ Այսօր էլ ես աշխատում եմ Հելսինկիի համալսարանի ծրագրի ներքո, մենք պատրաստեցինք դասագիրք մտնոլորտի աղտոտվածության պոտենցիալը գաղափարի շուրջ և նաև միջերկրային ոլորտներում։ Հիմա խոսենք ամուսարից։ Ամուսարը, ինչպես գիտեք, առաջին անգամ ներկայացվեց Հայաստանում անգլիացիների կողմից պարոն Արմեն Սարգսյանի ուղեկցությամբ Հայաստան ժամանած արքայազն Չարլի նշանակությամբ, և արքայազն Չարլզը պարզվեց, որ Լիդիանի մեջքին կանգնած, Լիդիան այդ ակցիոներական ընկերության ամենաակտիվ անդամներից է։ Այնուհետև պարզվեց, որ Լիդիանը շատ կասկածելի ներկա ունեցող մի կազմակերպություն է, ձևափոխվեց մի քանի անգամ, սակայն պարոն Սերժ Սարգսյանի կողմից, չգիտես ինչ այդ ծրագիրը ընդունվեց գրկաբաց, չգիտես ինչը, եթե բացենք, ապա կարող ենք հստակորեն ասել, որ անձնական շահ ունենալով մի շարք հայ խոշոր պաշտոնյաներ ներգրավեցին այդ ծրագրի մեջ։ Այնուհետև ծրագիրը որդեգրեց Նիկոլ Փաշինյանը և հիանալի փորձում է ավարտին հասցնել, բնական է նույնպես ունենալով իր անձնական շահերը։ Ինչ տիպի շահեր, մենք նրանից կլսենք, երբ որ նա կանգնած կլինի դատարանի առաջ, մինչ այդ ամեն կերպ նա փորձելու է թարցնել այդ ամենը։ Ուրեմն ամուսարի հետ կապնվում է բացառիկ մեծ էկոլոգիական, գեոէկոլոգիական աղետ։ Ամուսարի, գիտեք, արդյունահանումը Ցիանի կողմից օգտագործվող թունաքիմիկատներով սարսափելի վտանգավոր է մեր շրջակա միջավայրի համար, և հատկապես ջրի, խմելու ջրի, սևանաջրի, պաշարների հետ կապնված։ Այն, որ բոլոր գիտնականները միաբերան դա հաստատում են, այն, որ կան հսկայական աշխատանքներ մեր հայրենասեր անձանց կողմից և Միացյալ Նահանգներում և այլուր, այս փաստը կարծես չի կասեցնում ամուսարի ջատագովներին, որոնց աչքին ոսկու փայլը շատ ավելի կարևոր է իրենց ձեռքին լինելու դեպքում, և թքած ունեն այդ ոսկու արդյունահանման դեպքում մեր երկրի գլխին կախված բիոէկոլոգիական աղետի վրա։ Ես չեմ ուզում հիմա մանրամասնեմ այն գիտական խնդիրները, որոնք 100%-ով ապացուցվել են մեր բնապահպանների կողմից։ Ես ուզում եմ միայն նշեմ, որ բնապահպանական այն խմբերը, որոնք այսօր պայքարում են ամուսարի աշխատացնելու դեմ, դրանք հերոսներ են։ Որժնում ենք, եմ նրանց մեջքին կանգնած ենք, մենք հտնում ենք, որ բացառիկ հայրենասերներ են այդ մարդիկ, և ապագայում արժանանալու են հսկայական պատվի, որ կարողացան այսքան ժամանակ պայքարել և թույլ չտալ, որ ամուսարը գործի։ Ամուսարի գործելու դեպքում մենք ունենում ենք նաև չափազանց ռազմական տեսակետից մի փորձելի օբյեկտ, եթե ադրբեջանցները հոխորտում են, որ մեր ատոմականը կռմբակոծեն, որը բացառվում է, նրանք չունեն այդ հնարավորությունները, ապա նրանք առանց հոխորտելու կարող են հրթիռակոծել ամուսարի հանքավայրը աշխատելու դեպքում, և դուք պատկերացրեք, ինչ աղետի իսկապես առաջ կգանգնի Հայաստանը, եթե հանկարծ Ադրբեջանը փորձի այդ քայլը անել։ Այսինքն նաև ռազմական տեսակետից բացառիկ հանցագործություն կլինի նման թույնավոր և աղաբեկիչների համար շատ գայթակղիչ օբյեկտ այս պահին պատրաստելը։ Մյուս կողմը, որ շատ խոցելի է ամուսարի դեպքում, դա նրա ֆինանսական կողմն է։ Մի կողմից մեր հարստությունը, չգիտես ինչի օտար երկրացիներին ենք ուզում նվիրենք, բացարձակ իմ համար անհասկանալի պատճառներով,
Եվ մյուս կողմից այդ օտարերկրացիները իրեն շահը ապահովելու համար ամենավատարագույն մեթոդներով են շահագործելու։ Եվ չնայած դրան Ամուսարի պաշաները այնքան չէ, որ իրականում Lydian International կարողանա իրեն ֆինանսապես ապահովել։ Լսեք խնդրեմ այդ հարցի շուրջ նաև մի շարք մասնագետների բացառիկ համոզիչ ելույթները, նրանց կողմից կատարված աշխատանքները, եւ կտեսնեք, որ սրա հետեւը նույնպես մեծ արկածախնդրություն կա։ Կա կարծիք, որ Lydian International-ի անդամները հենց բացեցին հանքավայրը, հենց սկսեցին աշխատացնել, նրանց ակցիաները մի քանի անգամ բարձրանալու եւ երբ նրանք վաճառվել ակցիաները փախնան երկրից, ամբողջը թողնելով Հայաստանի կառավարության ուսերին։ Եվ ինչպես պետք է Հայաստանի կառավարությունը այնուհետև դրա տակից դուրս գա, չգիտենք, որովհետև եթե հանքը աշխատեց ու որոշեցին կասեցնել, դրա կասեցման աշխատանքները կլինեն շատ ավելի թանկ, կնստեն կասեցնողների կողմից, իշխանությունների կողմից կառավարության համար, շատ ավելի թանկ, քան նրա տված շահն է։ Այսինքն այս իրավիճակում բացարձակ մնում է անհասկանալի այն մոլուցքը, որը ունի Նիկոլ Փաշինյանը կապված այս հանքավարի աշխատացման հետ։ Հարգելիներս, եթե նայում ենք ժամանակագրությունը, քրոնոլոգիա, ապա տեսնում ենք, որ Սերժ Սարգսյանը իր անձնական շահերից ելնելով ընթացք տվեց Ամուսարին եւ այն փոխանցեց Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանը եւ ցավոք Սերժ Սարգսյանի կողմից նախագահ, Հայաստանի նախագահ կանգնած Արմեն Սարգսյանը ունեն բացառիկ հետաքրքրություններ Ամուսարը աշխատացնելու։ Եվ այստեղ հարց է ծագում. Նիկոլ Փաշինյան, դուք մերժիր Սերժին Կարգախոսով դարձակ վարչապետ, որտեղ է ձեր մերժված Սերժը։ Եկեք հիմա դրա մասին մի փոքր ավելի մանրամասն խոսենք։ Եվ այսպես մերժին Սերժին Կարգախոսով Նիկոլը վերցեց իշխանությունը։ Կարելի ասել, շատ-շատերին մերժեց, բացի մի քանի կարևոր ֆիգուրներից։ Առաջինը, Սերժ Սարգսյանը, մինչև Նիկոլի վարչապետ դառնալը իրեն ավելի լավ էր զգում, թե հիմա, ես վստահորեն հայտարարում եմ, որ երիցս ավելի լավ է զգում իրեն Սերժ Սարգսյանը հիմա, քան մինչ այդ, որտեղ վայելում է այն ամենը, ինչ մինչ այդ ստեղծել էր և վայելում է անարգել, վայելում է իր ամբողջ կլանով։ Փաշինյանը դարձավ վարչապետ, բղավելով, որ բոլոր օլիգարխներին պատժելու է։ Ես ուզում եմ ընդամենը մի օլիգարխի անուն տալ։ Գրզոն պատժվել է արդյոք, թե ավելի փառահեղ վիճակում է գտնվում։ Խնդրեմ, պահանջեք պատասխան վարչապետից։ Եվ ընդհանուր առմամբ ես փորձում եմ հասկանալ, իսկապես ովքեր պատժվեցին, որոնք մեր երկրի համար առաջի թշնամիներն էին, ներքին թշնամիները։ Տեսեք, մեր երկրի ամենակատաղի թալանչիներից մեկը նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանն էր։ Դրա մասին բազմիցս խոսել ենք, թե ինչպես Տիգրան Սարգսյանը կասեցրեց Նայիրիտի գործունեությունը, իր եղբորը նշանակեց փոխնախագահ Նայիրիտում, մինչև $300 million վարկեր վերցեցին, այդ վարկերը անփոշիացան, անհայտացան, Տիգրան Սարգսյանի օֆշորի վրա հայտնվեցին գումարները, այնուհետև Նայիրիտի մի հոսկագիծը վաճառվեց Չինաստանին, Չինաստանում կաուչուկի արտադրությունը դարձավ համաշխարհային, մեր այդ հոսկագծի շնորհիվ մեր մասնագետները օգնեցին, որպեսզի մրցունակ մի գործարան ստեղծվի օտարերկրում, որի իմաստը մինչև այսօր ոչ մեկը չի կարողանում հասկանալ, եւ այդ ամբողջի մեջքին կանգնած է մեկ մարդ, որի անունն է Տիգրան Սարգսյան։ Երբ որ Յուրի Խաչատուրովին ՀԱՊԿ-ի ղեկավար ժամանակ հրավիրեցին եւ սկսվեցին այդ գործընթացները, խայտարակ նրա նկատմամբ, խայտարակ եմ ասում, որովհետեւ համեմատելու մեծություններ չեն Յուրի Խաչատուրովը եւ Տիգրան Սարգսյան։ Յուրի Խաչատուրովը, եթե բանակից ինչ-որ բան գողացել է,
Ապա ես կարող եմ ասել, որ առաջինը չափազանց աննշմար գումարներ պիտի որ եղած լինեն, երկրորդը նրա տված բանակին հազարապատիկ ավելի շատ է, քան վերցրածը, իհարկե բացարձակ չարտարացնելով նրանց, ովքեր զինվորի հացից թեկուս 1 ցենտ գողացել են, անկասկած չարտարացնելով, բայց համեմատելու չի Տիգրան Սարգսյանի կատարածները որևէ մեկի հետ. Այն ժամանակ ասացին, որ դե քանի որ ՀԱՊԿ-ի ղեկավար Յուրի Խաչատրովին հանել է սխալ էր, դրա համար Տիգրան Սարգսյանին այս պահին չեն կարող երևի թե գտնել, որովհետև նա Եվրասիական միության նախագահն է։ Արդեն ինչքան ժամանակ է Տիգրան Սարգսյանը Եվրասիական միության նախագահը չի։ Որևէ մեկը փորձանում է Տիգրան Սարգսյանից հաշիվ պահանջել, որպես երկրի համար առաջին կողոպտողներից, համառաջին գողերից մեկից։ Այնպես որ ես դիմում եմ այն մոնորեալ զանգվածին, որը այսօր շատ քիչ տոկոս է կազմում, բայց հավատում եմ, որ Նիկոլ Փաշինյանը այն ասպետն է, որը թույլ առած բոլոր կոռուպցիոներների վիզը կտրում է Արյունը բաց է թողում։ Հակառակը նա միացել է բոլոր կոռուպցիոներներին եւ մեր ազգի վիզն է կտրում եւ մեր Արյունն է բաց թողում։ Այսա է ուզում նշել։ Հարց երկրորդ. Մարտի 1-ի հանցագործները, կազմակերպիչները, դրանք Լևոն Տեր-Պետրոսյանը, Նիկոլ Փաշինյանը եւ Ալիք Ազումանյանն էին։ Նրանք պատժվել են արդյոք։ Ոչ, պատժվել է մի մարդ, Ռոբերտ Քոչարյանը, որը ամենից քիչ կապ ուներ մարտի 1-ի հետ, քանզի արդեն նախագահ չէր։ Դուք կարողանում եք իմ մտքերի ընթացքին հետևել եւ հասկանալ, թե այս ինչ խափիություն է կատարվում։ Եվ այս ֆոնի վրա այսօր ոչնչացվում են Հայաստանի բոլոր հենասյուները, ազգային արժեքները, եւ նույնիսկ ոտնձգություն է կատարվում մեր վերջի ունեցած ոսկու պաշարների շուրջ։ Նույնիսկ եթե գտնեն մեթոդ, որ այսօր ամոսարը կարելի է էկոլոգիական տեսակետից անվտանգ շահագործել, որը բացառվում է, ես ձեզ որպես էկոլոգ հայտարարում եմ, որպես ֆիզիկոս, դա բացառվում է։ Սակայն նույնիսկ եթե այդպիսի մի հեքիաթային մեթոդ բերեն եւ կիրառեն, ապա ես հարց եմ ուզում տալ. իսկ ինչու պետք է այդ ոսկին գնա արտասահման, ինչու պետք է անգլիական արքայական ընտանիքին պատկանի մասամբ, չէ՞ որ դա մեր ազգային հարստությունն է։ Երկրորդ հարցը՝ լեռնամետալուրգիական բարիքները, որոնք մեր ունեցած ամենախոշորագույն ազգային հարստությունն են հանդիսանում, ուր են գնում։ Նիկոլ Փաշինյան, պատասխանեք, դուք մերժեցիք իբր թե Սերժին, բայց Սերժի ամբողջ ծրագրերը հիանալի կատարում եք, ովքեր են կանգնած լեռնամետալուրգիական այդ հարստության մեջքին։ Դուք թիրախ եք դարձել Փեսամիշիկի համար, Միքայել Մինասյանի համար, որը ոչնչացնում է ձեզ, ուղղակի ոչնչացնում, բայց դուք բերան չեք բացում ու չեք կարողանում խոսել նրա մասին, որ Միքայել Մինասյանի մոտը խառն է լեռնամետալուրգիական արդյունաբերության հետ կապված, եւ բացարձակ դուք չեք բացում խաղաթղթերը, որպեսզի մենք հասկանանք վերջի վերջո ովքեր են այդ բարիքը օտարերկրացներին վաճառող պարոնայք, ովքեր են օտարերկրացների այն գործընկերները, որոնք երկար տարիներ շարունակ շահագործում են մեր լեռնամետալուրգիական արդյունաբերության բարիքները։ Ես կարծում եմ, որ այսօրվա իրավիճակում, երբ ազգային ժողովում կատարվում են ամենավերջին սրբապղծությունները սրուսական թափոնի կողմից կազմակերպված, մեր ժողովուրդը պարտավոր է այս հարցերի պատասխանը պահանջել եւ պատրաստ լինել պատժելու այս իշխանությանը իր ակնհայտ հակազգային քայլերի համար։ Այսօր, երբ որ մեր երկրի շուրջ ազերթուրքական ռազմական ուժերը ամբողջովին պատել են եւ պատրաստվում են հարձակման, տեսեք ինչով է զբաղված Նիկոլ Փաշինյանը եւ սրուսական թափոնը։ Ես խնդրում եմ բոլորիդ ուշադրությունը հրավիրել սրա վրա եւ պատասխան պահանջել իշխանություններից, եւ եւս մեկ անգամ կրկնում եմ մեր կողմից ներկայացած ծրագիրը։
այս արհավիրքային ոչ մասնագետների, ոչ պրոֆեսիոնալների կողմից կազմված կառավարությունը պետք է ծայրահեղորեն հակառակով փոխել մեր կողմից առաջարկվող արհեստավարժների կառավարությամբ, որոնք բացառիկ հայրենասերներ են եւ իրենց ողջ կյանքում միայն տվել են երկրին։ Մենք մեր ողջ կյանքում տվել ենք երկրին, ոչինչ չստանալով եւ ոչինչ չխնդրելով եւ ոչինչ չպահանջելով։ Հիմա եւս մենք պատրաստ ենք ներդնել եւ ոչ թե բյուջեն մսխել, իրականացնել մեր արդյունաբերության վերաբացումը, հատկապես առաջինը սկսել Նայրիտից, որովհետեւ մեր մեծագույն հնարավորությունները դրան քիմիական արդյունաբերության վերաբացման մեջ ենք տեսնում, քանի դեռ մասնակիցները կան։ Նաև պատրաստ ենք մի շարք այլ արտադրությունների վերաբացման մասին ձեզ հետ խոսել, որը ես կանեմ մեր հաջորդ հանդիպման ժամանակ։ Իսկ այժմ բոլորիդ ուշադրությունը խնդրում եմ հրավիրեք Հայաստանի շուրջ ազերթուրքական ուժերի կուտակման եւ այդ իրավիճակում Ամոսարի բացման շուրջ այս կատարվող սարսափելի գործընթացների վրա։ Շնորհակալություն, տեսություն, միջև հաջորդ հանդիպում։ Thank you.